ընդդիմությունը եւ դրանց հետ փոխկապակցված խմբակները կատարում են պատվեր իրենց տերերի համար, իրանցի գլխին կռիվ բերելու եւ իրենց տերերի համար նոր տեղակայման վայր գտնելու համար։ Ասում են, իրանցից հողեր են հանձնում, սուտ են ասում, ստում են, անամոթաբար ստում են։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ստորագրվել է արձանագրություն, ըստ որի Ալմաթայի հրճակագրով Խորհրդային Միության ադմինիստրատիվ սահմանները վերականգնվելու են որպես պետական սահմաններ։ Եվ հետևաբար Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից որևէ միլիմետր չի զիջվելու։ Եթե մարդիկ ասում են, որ մենք հողեր ենք հանձնում, ես ակնկալում եմ, որ այդ մարդիկ գալու են այստեղ եւ խոստովանեն, որ Խերեմլին իրենց հայրենիքն է, որ իրենք ծնվել են Խերեմլիում կամ Կիզիլ Հաջիլիում, որ իրենց բարեկամներն ու հարազատները մինչև այսօր ապրում են Կիզիլ Հաջիլիում, Խերեմլիում, թող գան խոստովանեն, թող խոստովանեն։ Այսինքն, ինչքան կարելի է մարդկանց խաբել, չի կարելի մարդկանց ահաբեկել, անբարոյականի պես գալ անընդհատ ստեղ ստել հորիներ։ Էլինար Վարդանյանն նենց ցրեկել ստեղ ահաբեկում, կկրակեն, ուղիղ նշանառության տախը, բոլորս լսում ենք ձեզ եւ հասկանում ենք, որ դուք ուղակի սուտ եք խոսում, հորինած պատմություններ եք էստեղ եկել պատմում։ Սահմանազատման, ուրեմն այս գործընթացում, այս մարդիկ ստերի հիմնական, ուրեմն, աղբյուր են վերցնում գիրանցիների, ոսկեպարսիների, բաղանիստիների, բերքաբերցիների հուզական վիճակը։ Էլի խաղում են մարդկանց հուզմունքների հետ, ինչպես միշտ են արել, 44-րդից հետո էլ են հուզմունքների հետ խաղում, հիմա էլ են նույնը անում։ Սահմանազատման առաջին շահառուն գիրանցին է, ոսկեպարսին է, բաղանիստին է, բերքաբերցին է, ովքեր չպետք է ապրեն խրամատից իրենց նայող ուղիղ նշանառության տակ, այլ պետք է ապրեն պաշտպանված պետական սահմաններով։ Եվ որևէ մեկը չի կարողանալու խափանել մարդկանց անվտանգ ապրելու իրավունքը, ինչպես Ղարաբաղում խափանեցիք լուծարելով Լեռնային Ղարաբաղը։ Ժպտում են պարոն Սերյան Օհանյանն ու Արտիկ Մինասյանը հիմա, երբ ասում են, որ իրանք լուծարեցին Լեռնային Ղարաբաղը, սուտես ասում չի պարոն Մինասյան, իմ հետ դույով չխոսեք, ես ձեզ հորդորում եմ, ես ձեզ էլ եմ հորդորում, պարոն Օհանյան, հանկարծ չհամարձակվեք դույով խոսել, հարգանքով վերաբերվեք, հանգիստ պատմիացում ձեզ, հանգիստ հավաքեք ձեզ, եթե վիրավորանքներից եք խոսում, ես ձեզ վիրավորում եմ, ես ձեզ ասում եմ, որ դուք հանգստացեք, ես ձեզ հանգստացեք, դուք լուրջ եք ասում, դուք լսել եք ձեր խմբակցության падգամավորներն ինչեր են խոսում, դուք լսել եք ձեր երեկվա ելույթը, դուք ձեր երեկվա ելույթը լսել եք, պարոն Մինասյան, որ հիմա համարձակվում եք ինձ ասել, որ ես ձեզ վիրավորում եմ, եթե ասում եմ, որ դուք անբարոյական ստեր եք ասում, անբարոյական ստեր եք ասում, ասում եմ անբարոյական ստեր եք ասում, Միվարկյան, պարոն Մինասյան, դուք այսօր միրոպե, պարոն Վալյան, խնդրում եմ միրոպե դադարեցրեք, դադարեցնում, պարոն Մինասյան, դուք այսօր զրկվում եք ձայն իրավունքից այս նիստի ընթացքում, շնորհակալություն եւ խնդրում եմ չշարունակել, այլապես խնդրում եմ չշարունակել, խնդրում եմ չշարունակել, պարոն Հովանեսյան, խնդրում եմ, ընդամենը իմ խնդրանքը հետեւյալն է, որպեսզի մենք անձնական որակումներ չտանք եւ պարոն Արշակյան, անձնական ներողություն եմ խնդրում, ավարտեմ էլի, պարոն Հովանեսյան, չհավասարվենք ուղղակի այն պատգամավորներին, ովքեր չեն տիրապետում այդ նորմերին, էթիկայի հասարակ կանոններին, այսինքն իմ խնդրանքն է, ուղղակի ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, ես հասկանում եմ, որ ձեր խոսքի պատասխան է հնչում, բայց իմ խնդրանքն է որպես վարողի, խնդրում եմ, որպեսի անձնական ուղղակի մի հատ արտահայտություն արեցիք, ուղղակի խնդրում եմ, որ խուսափենք եւ այսպիսով կխնդրեմ, որպեսի ձեր խոսքը բարի, պարոն Աշոտյան, շարունակեք եւ ավարտեք, շնորհակալ եմ ներողություն խնդրում ձեզ ընդհատելու, խնդրում եմ այնպես արեք, պարոն Մինասյանը շարունակում է, պարոն Մինասյան, ցույց կտակ, շարունակենք նիստը, թե ոչ, չէ, խնդրում եմ նստեք, խնդրում եմ նստեք, պարոն Օհանյան, և թույլ տվեք շարունակել նիստը։